Թող Աստված օրհնի ամեն մեկից։ Շատ ուրախ ենք, որ մենք Տիրոջ կանոն մեջ ենք, մեր ներսը միշտ պետքա ցնծա, մեր ներսը միշտ պետքա փառավորի Աստծուն այն հրաշալի գործի համար, որ ինքը արել է։ Այսօր ուզում եմ սիրելիներս խոսամ երկնքի արքայության մասին ու վերնագրել եմ սենց, որտեղ է երկնքի արքայությունը։ Գիտեք, շատ երբ որ նայում ես Աստվածաշունչը ու մասամբ նոր կտակարանը, երբ որ նայում ես, չէ, Հիսուսը շատ էր խոսում երկնքի արքայության մասին։ Մենք եթե ուշադրություն դարձնենք ավետարանների ու թղթերի նոր կտակարանի գերակշռող թեմաներից մեկը դա երկնքի արքայությունն է։ Ու այսօր ուզում եմ մենք մի քանի հարցերի պատասխանենք, ընդհանրապես որտեղ է երկնքի արքայությունը։ Մենք որտեղ փնտրենք երկնքի արքայությունը, որովհետև երբ որ մենք ասում ենք երկնքի արքայություն, դու կհամաձայնվես իմ հետ, որ երկնքի արքայություն լսելով մենք մտածում ենք, որ դա ինչ որ մի ժամանակ է, որ դեռ պիտի գա, բայց դա տենց չի։ Իրականում երկնքի արքայությունը դա չունի սկիզբ ու չի ունենալու ավարտ։ Որովհետև այդ արքայությունը դա Աստծո արքայությունն է ու Աստված ինքնագո Աստված է, քանի որ Աստված ինքը միշտ եղել է, իր արքայությունն էլ միշտ կա։ Ու դրա համար մենք պետք է ուշադրություն դարձնենք իրականում թե որտեղ է այդ արքայությունը ու այդ արքայության մեջ մեր դերը ոնց մենք նախարարինը մտնենք Աստծո արքայության մեջ, եթե դուք հիշեք ես խոսացել եմ դրա մասին, մեր Աստծո արքայությունը, երկնքի արքայությունը մեր մեջ պահողը ով է, բայց այսօր ես ուզում եմ, որ մենք տեսնենք թե որտեղ է դա։ Ու ոնց մենք կարանք այդ արքայությունը վերցնենք ու ինչ է ինքն իրանից ներկայացնում, ընդհանրապես երկնքի արքայությունը ինչ է ինքն իրանից ներկայացնում, որովհետև մեր մտքի մեջ, մեր հասկացողության մեջ երկնքի արքայության հետ կապված մենք պատկերացնում ենք սենց մի հատ ինչ-որ օբլոչնի տեղ, ինչ-որ մի հատ ամպոտ տեղ, չէ, տենց է, չէ, պատկերացումը, որ մենք բոլորս այդ երկնքի մեջ ինչ-որ մի տեղ, մեր մահից հետո, երբ որ մենք մահանանք, այդ մահից հետո մենք եթե հաջողվի հայտնվենք երկնքի արքայությունում, մենք այդ ժամանակ միշտ ինչ-որ երկրպագություն ենք անելու Աստծուն, միշտ խոնարհվելու ենք, բայց իրականությունը դա չի։ Աստվածաշնչի մեջ այդպես բան չկա գրած։ Երկնքի արքայությունը դա Աստծո արքայությունն է։ Երկնքի արքայություն ինքը ավելի շատ նման է վերին արքայություն, ինքը ավելի շատ խոսում է նրա մասին, որ ինքը մի արքայություն է, որ ավելի բարձր է, ավելի վեհ է իր հասկացողությամբ, իր կառավարման ձևով, մեթոդներով, քան այն ինչ որ մենք պատկերացնում ենք։ Ու գիտեք, Հիսուսը շատ էր խոսում երկնքի արքայության մասին, շատ տարբեր օրինակներ էր բերում, ձեզ խորհուրդ կտամ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխը, սա ձեզ հանձնարարություն, տնային աշխատակ։ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխը ամբողջությամբ կարդաք, ու այս շաբաթվա ընթացքում մենք տնային խմբակների մեջ խոսալու ենք սրա մասին։ Որպեսզի Հիսուսը շատ տարբեր եւ առակներով էր խոսում արքայության մասին, տարբեր օրինակներ էր բերում, որպեսզի մարդկանց հասարելի լիներ։ Տեսեք, Հիսուսը ոչ միայն երկնքի արքայության մասին խոսում էր իր երկրի վրա ապրած ժամանակ, իր 3.5 տարիների ծառայության ժամանակ, այլ ինքը երկնքի արքայության մասին սկսեց խոսալ իր հարությունից հետո։ Տեսեք, Գործք առաքելոց առաջի գլուխ առաջի 3 համարները սկսում ասեց, ասում առաջին պատմությունն արի, ով Թեոփիլ է, ամեն բանի համար, որ Հիսուսը սկսեց անել և սովորեցնել, ասում ես քեզ գրում եմ այս պատմությունը, սիրելի Թեոփիլ է, որ դու իմանաս, տենաս ու իմանաս, թե Հիսուսը այն ինչ որ արեց ու սովորեցրեց, երեխեքի մոտ հավասար խոսում են։ Մինչև այն օրը, որ Սուրբ Հոգու ձեռով պատվեր տվավ իր ընտրած աշակերտներին և վերացավ, որոնց էլ իր չարչարանքից հետո իրան կենդանի կանգնեցրեց շատ ապացույցներով, 40 օրվա միջոցում երևելով նրանց և Աստծո արքայության համար խոսելով։
Տեսեք, Հիսուսը բացի այն, որ 3.5 տարի ինքը անընդմեջ խոսում էր երկնքի արքայության մասին, ես ասակ ասեմ ինչի համար էր ինքը խոսում։ Ինքը նաև հարկ համարեց, որ իր մահից, խաչելությունից, մահից ու հարությունից հետո այդ 40 օր հատվածված ժամանակ, ասում տարբեր միջոցներով ինքը հայտնվեց իր աշակերտներին։ Ու ինքը հարկ համարեց, որ այդ ժամանակահատվածում ինքը աշակերտների ուշադրությունը կենտրոնացնի երկնքի արքայության վրա, ասում խոսում էր արքայության համար, խոսում էր արքայության մասին։ Ու սա շատ կարևոր է, գիտեք ինչի համար, առաջին հերթին Հիսուսը շատ էր խոսում երկնքի արքայության մասին, որովհետև երկնքի արքայություն հասկացողությունը շեղվել էր, խեղաթյուրվել էր։ Սխալ ընկալում էր ստացել, ժողովրդի մոտ սխալ պատկերացում ու սխալ սպասումներ էր առաջացրել, որովհետև Իսրայել ժողովուրդը իրանք սպասում էին խոստացված Մեսիային, իրանք սպասում էին, որ կգա Հիսուսին, դրա համար նրանց խաչեցին։ Ու դա դրա համար Հիսուսին դավաճանեց, որովհետև չարդարացավ իրանց սպասումները, որովհետև նրանք սպասում էին, որ գալու է խոստացված Մեսիան, ու այդ Մեսիան հաղթելու է թշնամիներին, որի մասին ամբողջ հին ուխտն էր խոսում, բայց այն ինչ որ հին ուխտը խոսում էր ուղղակիորեն տարբերվում էր նրանից, ինչ ժողովուրդն էին սպասում։ Իրանք սպասում էին, որ գալու է Մեսիան, մենք գիտենք, որ դա Հիսուսն է արդեն, ու այդ Մեսիան ազատելու է թշնամիներից, իրանց թշնամիներից, ու հետո այդ Մեսիան հաստատելու է խոստացված երկիրը ու հաստատելու է արքայությունը, Աստծո արքայությունը, բայց իրանց պատկերացման մեջ դա լինելու էր ֆիզիկական, դա լինելու էր ֆիզիկական աշխարհում, բայց իրականում Աստծո խոսքը այդ ամեն ինչի մասին խոսում է, որ Աստծո արքայությունն է գալու հաստատվել, առաջին հերթին մարդկանց սրտերի մեջ, ու Հիսուսը հարկ համարեց աշակերտների հետ նորից խոսի դրա մասին, որովհետև գրված է, որ եթե կարդան Գործ Առաքելոցը շարունակության մեջ, ասում շատ օրեր սրանից չանցած զորություն կհագնեք ու իմ վկաները կլինեք Հրեաստանում, Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ աշխարհի մի ծայրերում։ Պետք է որ աշակերտները Աստծո արքայության մասին ճիշտ վերաբերմունք ունենային, ճիշտ ըմբռնում ունենային, ճիշտ հասկացողություն ունենային։ Տեսեք, երբ որ մենք ինչ-որ մի բան չենք հասկանում, մենք դա սխալ ենք փոխանցում։ Մեր մտքի մեջ սխալ ընկալումը բերում է սխալ պատկերացումների։ Ես այսօր խոսում եմ, որպեսզի մենք Աստծո արքայության վերաբերող ճիշտ մոտեցում ունենանք։ Մենք չսպասենք Աստծո արքայությանը ինչ-որ մի ժամանակ հետո, որովհետև Աստծո արքայությունը մի ինչ-որ ժամանակ հետո չի լինելու, Աստծո արքայությունը հիմա է, այս րոպեին է, մեր կյանքի մեջ է։ Աստծո արքայությունը մեր սրտերի մեջ այնքան է, ինչքան է, որ մենք թույլ ենք տալի, որ նա գործի, մենք հեսա խոսքից կնայենք։ Ու տեսեք, Հիսուսին շատ կարևոր էր, որ մինչև աշակերտներին նորից ինքը արդեն զորությունով փոխարկեր, որպեսզի նրանք Աստծո արքայության մոդելը ճիշտ փոխանցեին։ Որովհետև սխալ մոտեցում կար, որովհետև այդ աշակերտները լինելով հրեա ժողովրդի հրեաներից, որովհետև ասում են գիտեմ, չէ՞ որ աշակերտները հրեաներ էին։ Ու իրանց էլ փոքրուց դաստիարակել էին, որ գալու է Մեսիան, ու Մեսիան հաստատելու է արքայությունը, Դավթի թագավորությունը հաստատելու է։ Ու այն բոլոր տարածքները, որ իրանց խոստացված է, դրանք վերականգնելու է, իրանց սպասումը մարմնավոր էր, ֆիզիկական էր, որպեսզի ես սա խոսում եմ, որ այսօր մեր սրտերի մեջ ճիշտ տեսանկյուն, ճիշտ դիրքորոշում լինի, ու մենք ճիշտ սպասում ունենանք ու ճիշտ ձևով մտնենք, իմանանք որտեղ է երկնքի արքայությունը, ոնց է դա գալի մեր կյանքի մեջ, ու մենք ինչ դեր ունենք այդ դրա մեջը։ Տեսեք, Ղուկաս ավետարան 17-րդ գլուխ 21-20 համարները, դեք փարիսեցիները միշտ Հիսուսի հետ վիճում էին, միշտ ինչ-որ բաներ էին անում, ու 20-րդ գլխում ասում է, երբ որ փարիսեցիներից հարցվեցավ, թե Աստծո արքայությունը երբ պիտի գա, փարիսեցիները հերթական անգամ իրան հարց էին տալի, բայց երբ է գալու Աստծո արքայությունը։ Դե որ դու խոսում ես, դու սենց ես անում, դու նենց ես անում, դա ասա տնանք, երբ է գալու Աստծո արքայությունը, տեսեք պատասխանը։
Պատասխանեց նրանց եւ ասեց. Աստծո արքայությունը դրսի նշանով չի գալիս։ Այսինքն Հիսուսն ասում էր, որ այս սպասումը, որ դուք ունեք, Աստծո արքայությանը դուք չեք տեսնի, որովհետև Աստծո արքայությունը դրսի նշանով ինչ-որ մի նշան չի լինելու, որ դուք հասկանաք, որ Աստծո արքայությունը եկավ։ Դրսից, այսինքն արտաքին ինչ-որ ձև չի լինելու, դա ֆիզիկական ոլորտի վրա միգուցե չազդի, դուք չեք տենալ այնց, ոնց որ դուք եք սպասում։ Ասում է, ոչ էլ կասեն, թե ահա այստեղ է կամ ահա այնտեղ է Աստծո արքայությունը։ То есть խոսում Այսուս ասում է դուք չեք կարողանա ինչ որ մի իրավիճակից որոշեք որ ուրեմն սո Աստծո արքայությունը եկել է, ստեղ է, կամ Աստծո արքայությունը այնտեղ է, օրինակ ասեն, այս ինչ մի երկրում արդեն իրավիճակները շատ լավ է, ուրեմն այդտեղ Աստծո արքայությունը կա գնացինք, կամ այն մյուս տեղն է, բայց տեսեք ինչ ասում։ Ասում է որովհետև ահա Աստծո արքայությունը հենց ձեր ներսում է։ Տեսեք, Հիսուս ասում է, որ Աստծո արքայությունը դրսի արտաքին տեսքով դու չես հասկանա։ Աստծո արքայությունը դու չես կարողանա տեսնես, որ ինչ որ մի տեղ է, որովհետև Աստծո արքայությունը քո ներսում է։ Այսինքն Հիսուսն ասում է, որ Աստծո արքայությունը պիտի սկսի քո ներսից։ Քո մեջը ինքը պետք է ծնվի։ Աստծո արքայությունը դու պետք է ընդունես քո ներսում։ Աստծո արքայությունը պետք է դու ներսի մարդով վերապրես։ Պետք է թույլ տաս, որ այդ արքայությունը սկսի գործել քո կյանքի մեջ։ Այսինքն ես ու դու պետք է կերպարանափոխվենք։ Ու Հիսուսը սա խոսում են, որովհետև այս ժողովուրդը լրիվ ուրիշ սպասում ունեին։ Ոնց որ նշեցի, որ իրանք սպասում էին, որ հեսա ինչ-որ մի բան է կատարվելու, ինչ-որ մի հզոր զորավոր մեկը բարձրանալու է, ու ինքը հռոմեացիների վրա հաղթանակ է տանելու, ինքը վերականգնելու է ամեն բանը, ու իրանք ասենց հավիտենական թագավորելու են, ու այդ ձևով իրանք կհասկանան, բայց Հիսուսն ասում է քո ներսում է։ Ասում է քո էության մեջ պետք է լինի։ Տեսեք, մենք Աստծո արքայության մեջ ենք այնքանով, որքանով որ մենք թույլ ենք տվել, որ այդ արքայության օրենքներն ու գործերը մեր մեջ կատարվեն։ Որքանով որ մենք այդ արքայության սահմանների մեջ ենք, որքանով որ ինքը ազդում է մեր կյանքի վրա։ Եթե մենք խոսում ենք արքայություն, չէ, մենք խոսում ենք արքայության մասին, մենք չպետք է նայենք վերացական, ուրեմն այդ արքայությունը իր մեջ պարունակում է իշխանություն, ուրեմն այդտեղ կա թագավոր, ուրեմն այդտեղ կան օրենքներ, օրենսդրություն, սահմանադրություն, ու մենք պետք է տեսնենք տվյալ դեպքում Աստծո արքայության օրենսդիրը սա է։ Օրենսդիրը Հիսուսն է իր սահմանած գրքով։ Որքանով տեսեք, ուրեմն դուրս է գալիս հետևությունը սա է, որ Աստծո արքայությունը մեր կյանքի մեջ, մեր ներսում այնքանով է, որքանով որ մենք օրենսդրի սահմանադրությունը պահում ենք։ Տվյալ դեպքում Աստծո խոսքը պահում ենք, Աստծո խոսքով ապրում ենք։ Տեսեք, Հռոմեացիներից 14-րդ գլուխ 17-18 համարները ասում է հետևյալը, որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չի։ Տեսեք, ասում է Աստծո արքայությունը, Հիսուս ասում է, որ Աստծո արքայությունը դրսի երևույթով չի գալիս, Աստծո արքայությունը տեսնել չես կարող, որովհետև չես կարող ասել, ստեղ է կամ այնտեղ է, որովհետև Աստծո արքայությունը քո ներսում է։ Ուստեղ արդեն Պողոս առաքյալն ասում է, որ Աստծո արքայությունը ոչ ուտելիք է, ոչ էլ խմելիք է, այլ արդարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ուրեմն ինչ է Աստծո արքայությունը։ Աստծո արքայությունը արդարություն է, Աստծո արքայությունը խաղաղություն է, Աստծո արքայությունը ուրախություն է, բայց Սուրբ Հոգով։ Աստծո արքայությունը մեր կյանքի մեջ բերողը Սուրբ Հոգին է։ Ու տեսեք ասում է, վասնզի նա որ սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստծուն հաճելի է եւ մարդկանցից գովելի։ Տեսեք, շատ կարևոր բան է։ Ուրեմն ինչ է տեղի ունենում։
Պողոս առաքյալը ինչի վրա է կենտրոնացնում, ասում Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի։ Աստծո արքայությունը առաջին հերթին դա արդարություն է։ Ինչ արդարություն, սա ինչ տեսակի արդարություն է։ Սա այն արդարությունն է, որը որ մեզանից չի, այլ մի արդարություն է, որը մեր կյանքի վրա եկավ Հիսուս Քրիստոսի կատարած գործով։ Քրիստոսի խաչի վրա կատարած գործը մեր կյանքում բերեց արդարություն։ Հետևաբար այդ արդարությունը Քրիստոսով արդարացված մենք ունենք Աստծո հետ խաղաղություն, հենց Պողոս առաքյալն է իր թղթերի մեջ ասում, ու այդ խաղաղությունը մեր մեջ բերում է ուրախություն։ Պատկերացնում եք Աստծո արքայությունը ոնց է մեր կյանքի մեջ գործում։ Աստծո արքայությանը մենք պետք է սենց վերաբերվենք, մենք պետք է ընդունենք, որ Աստծո արքայությունը դա Հիսուս Քրիստոսով արդարացված լինելն, այսինքն ես ընդունում եմ, որ ես ոչ թե իմ գործերով, այլ Քրիստոսի շնորհքով արդարացված եմ։ Հետևաբար այդ արդարացված լինելը ինձ Աստծո հետ խաղաղության մեջ է տանում։ Ասում մի ժամանակ երբ որ մենք թշնամիներ էինք, բայց Հիսուս Քրիստոսով խաղաղություն ձեռք բերեցինք, որովհետև Հիսուս Քրիստոսը մեզ հաշտեցրեց Աստծո հետ, խաչի վրա իր կատարած գործով մեզ հաշտեցրեց։ Այսինքն արդարությունը ձեռք բերելով մենք հաշտվեցինք Աստծո հետ, մենք խաղաղություն ունեցանք, այսինքն մենք մտանք իր արքայության մեջ ու դա մեզ ուրախություն է պատճառում։ Ու ասում է, սա երբ որ մենք ընդունում ենք, որ մենք արդարացված ենք Քրիստոսով, երբ որ մենք ընդունում ենք, որ մենք խաղաղություն ունենք Աստծո հետ, ու սա մեր ներսում ուրախություն է բերում, ու մենք սրանում վարվում ենք, այսինքն մենք էլ ենք վարվում մարդկանց հետ արդարացի, ոչ թե մարդկային արդարությունն ենք կամենում մարդկանց կյանքի մեջ, այլ Աստծո արդարությունը։ Գիտեք որն է Աստծո արդարությունը, երբ որ մեկը քեզ վնասել է, դու իր կյանքի մեջ բերում ես Աստծո արդարությունը։ Այսինքն ինչ Աստծո արդարությունը ներում ես։ Երբ որ մեկը քո հանդեպ թշնամություն անում, դու առավել եւս խաղաղություն ես անում։ Երբ որ քո կյանքիդ մեջ դառնություն, ծանր իրավիճակներ, հանգամանքներ են, դու ուրախություն ունես։ Դու քո ներսից ուրախություն կա, ասում է սրանցում Քրիստոսին ծառայողը, նա որ արդարությունով, խաղաղությունով, ուրախությունով ծառայում է Հիսուսին, տեսեք ինչ ասում Աստծոն հաճելի է։ Մենք ոնց ենք ուզում Աստծոն հաճեցնել։ Երբ որ մենք Աստծո արդարությունն ենք ցուցաբերում մարդկանց հանդեպ, երբ որ մենք Աստծո խաղաղությունն ենք ցուցաբերում մարդկանց հանդեպ ու շրջապատի հանդեպ, երբ որ Աստծո խաղաղությունն ենք ցուցաբերում։ Այդ ժամանակ մենք Աստծոն հաճեցնում ենք ու այդ ժամանակ Աստված մեր կյանքի մեջ ընենց անում, որ մարդկանցից գովելի ենք դառնում։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք տեսնենք, հիմա տեսեք, ուրեմն մենք առաջին սահմանացինք, թե ինչ է Աստված արքայությունը։ Այսինքն արքայությունը մենք Աստծո խոսքից տեսանք, որ արքայությունը դրսի երևույթով չի, որ արքայություն ուտելիք ու խմելիք չի, որ արքայությունը ինչ որ մի ժամանակ հետո կատարվող բան չի, այլ Աստծո արքայությունը իմ ներսում է։ Աստծո արքայությունը իմ ներսում գալիս է, երբ որ ես արդարության մեջ եմ, աստվածային արդարության մեջ եմ, երբ որ ես խաղաղություն ունեմ, ու երբ որ ես ուրախություն ունեմ։ Ու այդանք առաջ, Մատթեոս 5:20 խոսքը։ Նայեք ասում են, որովհետև ասում եմ ձեզ, եթե չավելանա ձեր արդարությունը ավելի քան դպիրներինը եւ փարիսեցիները, բնավ չեք մտնի երկնքի արքայություն։ Տեսեք, հիմա արդեն ուզում եմ ես նայենք, ոնց ենք մենք մուտք գործում այդ արքայության մեջ։ Մենք տեսանք, որ Աստծո արքայությունը դա արդարություն է, ճիշտ է։ Մենք հիմա նայում ենք, ասում ենք, եթե ձեր արդարությունը ավելի չլինի, քան դպիրներինն ու փարիսեցիներինը, Աստծո արքայություն մտնել չեք կարողանա։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ դուք երբեք չպիտի փորձեք ձեր գործերով արդարանալ։ Եկեք դադարենք մեզ արդարացնել։ Դադարենք ինչ որ մի ձևով մեզ ճիշտ տեսանկյունից ներկայացնելը։ Մենք չենք կարող արդար լինենք։ Դպիրների ու փարիսեցիների արդարությունը ինչով էր։ Հիշում եք փարիսեցու ու մաքսավորի աղոթքը։ Ասում է երկու փարիսեցին ու մաքսավոր իջան տաճար աղոթք անելու։ Փարիսեցին կանգնած էր աղոթում էր, ասում էր՝ Տեր, շնորհակալ եմ, որ
քեզանից օրհնություն ունեմ, 10-րդ եմ տալիս, ես եմ անում, են եմ անում, ու ես մաքսավորի պես էլ չեմ։ Այսինքն ինքը իրան արդարացնում է իր գործերից։ Բայց մաքսավորը իր կուրծքը ծեծում էր, ասում էր Տեր ների, գլուխն էլ չէր բարձրացնում։ Մտեր ների, որովհետև մեղավոր է, բայց ասում մաքսավորը ավելի արդարացված գնաց։ То есть, երբ որ մենք մեր արդարությունն ենք փնտրում, հռոմեացիների գրքի մեջ գրված ասում են նրանք, ովքեր որ իրաց արդարությունն են փնտրում օրենքից, չարդարացան, որովհետև արդարանալը օրենքից չէ, բայց նրանք, ովքեր արդարությունը չեն փնտրում, հավատքից արդարացան, որովհետև հավատացին։ Մեր արդարությունը պետք է ավելի բարձր լինի, քան փարիսեցիներինը, քան դպիրներինը, կանոնացիներինը, որովհետև Եսայան ասում է մեր արդարությունը կեղտոտ լաթի պես է։ Ինչքան էլ ես ու դու փորձենք արդարացնենք ինքներս մեզ, միևնույնն է մենք Աստծո առաջ չենք կարող այդքան արդար լինենք։ Որովհետև գիտեք, խիչ են կարող մտնենք ես ու դու Աստծո արքայությունը, որովհետև ոչ մի ճանապարհ չկա, բացի Հիսուս Քրիստոսով Աստծո արքայություն մտնելը։ Ու երբ որ ես ու դու փորձում ենք մեր գործերով մեզ արդարացնել, մենք խոսում ենք նրա մասին, որ Հիսուսի կատարած գործը չի կարող ինձ արդարացնել։ Մենք խոսում ենք, մենք նվաստացնում ենք, մենք նսեմացնում ենք Քրիստոսի խաչի վրա կատարած գործը։ Դրա համար մենք պետք է չփնտրենք մեր արդարությունը, այլ փնտրենք Աստծո արդարությունը։ Ավելի բարձր պետք է լինի։ Մատթեոս 13-րդ գլուխ 10-11 համարները։ Հիսուսը Մատթեոս 13-րդ գլուխը սկսում է Սերնացանի առակով։ Ինքը պատմում է, խոսում է Սերնացանի առակու շատ հետաքրքիր է, որ եթե դուք կարդաք, դուք կտեսնեք այնտեղ շատ կարևոր խոսքեր ասում։ Ու Հիսուս ասում է, եւ Հիսուսն ասել, որ խոսքը ցանողը երկնքի արքայության խոսքը սերմանողն է։ Սերնացանը դա արքայության խոսքը սերմանողն է։ Ու տեսեք 10-րդ խոսքում նա շատ հետաքրքիր բան է կատարում, ասում է եւ աշակերտները մոտ գալով ասեցին։ Տեսեք, այնտեղ գրված է, որ ծովեզերքին էր Հիսուսը խոսում ու շատ բազմություն էին եկել հավաքվել, ու ստեղ կարևոր է, որ մենակ աշակերտները մոտիկացան, ասում է եւ աշակերտները մոտ գալով ասեցին նրան. Ինչու առակներով ես խոսում նրանց հետ։ Նա էլ պատասխան տվավ եւ ասաց նրանց, որովհետեւ ձեզ տրված է երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց չի տրված։ Տեսեք, Աստծո արքայությունը խորհուրդ է, այսինքն տայնство, գաղտնիք, մի բան է, որը ամեն մեկին չի տրված հասկանալ, մի բան, որը որ ինքը ծածկված է ու մենակ այդ խորհուրդը, այդ գաղտնիքը, որը որ ծածկված է հոր մոտ, հայտնվում է նրանց, ովքեր որ աշակերտներ են, որովհետև տեսեք ասում է Հիսուսը աշակերտներին ասաց, ձեզ տրված է արքայության խորհուրդը իմանալ, այսինքն ինչ է նշանակում։ Այսօր մենք ինչ ենք անում, այսօր մենք որպես Աստծո Հիսուսի աշակերտները, մենք այսօր Աստծո խոսքի ուսումնասիրության միջոցով մենք տեսանք ինչ Աստծո արքայությունը, ու մենք տեսնում ենք ոնց մտնենք դրա մեջ։ Առաջին բանը մենք տեսանք, որ Աստծո արքայություն մտնելու համար պետք է մեր արդարությունը չփնտրենք, այլ աստվածային լինի, ավելի բարձր արդարություն լինի։ Այսինքն Քրիստոսի խաչով եկած արդարությունը մենք պետք է ունենանք, որը հավատքից է։ Հետո այդ խորհուրդը հասկանալու համար ինձ ու քեզ անհրաժեշտ է, որ լինենք Հիսուսի աշակերտը։ Անհրաժեշտ է, որ մենք գանք, ասենք Սուրբ Հոգի, տեսեք մենք հռոմեացիներին էլ տեսանք, չէ՞, որ ասում է արդարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Դա խորհուրդ է, եւ արդարությունը, եւ խաղաղությունը, եւ ուրախությունը, դա խորհուրդ է։ Դա գաղտնիք է, ոնց կարա մարդը ուրախանա ներսից իր սքի ժամանակ, ոնց կարա մարդը խաղաղություն ունենա իր տագնապի ժամանակ, ոնց կարա մարդը արդարություն ունենա, երբ որ ինքը իր կյանքի մեջ տենում է, որ մեղքերը գնալով ավելի ու ավելի ու ավելի են իր կյանքը խորտակում։ Մենակ Սուրբ Հոգով, մենակ Սուրբ Հոգու ներգործությունով, մենակ Սուրբ Հոգին կարա բացի մեզ ու այդ խորհուրդը ցույց տա, բայց մենակ մի դեպքում, երբ որ մենք աշակերտել ենք Հիսուս Քրիստոսին։ Հիմա նայեք, Հովհաննես 3-րդ գլուխ 3-5 համարները։ Կարդում եմ ու իրար հետ աղոթք ենք անելու, Հակոբ ջան, կարաս գաս։
Տեսեք ասում է, երրորդ գլխում մենք տենում ենք, որ գրված է Նիկոդեմոս անունով մի փարիսեցի, որը որ ժողովրդապետներից էր, եկավ Հիսուսի մոտ, քահանաներից էր, ինքը օրենքի խոսքի գիտակ մարդ էր, եկել էր Հիսուսի մոտ, Հիսուսից հարց փորձ անելու, ու Հիսուսը տեսեք ինչ ասում, Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել։ Հիմա տեսեք, նայեք, մենք տեսանք ինչ է Աստծո արքայությունը։ Տեսանք Աստծո արքայությունը, որ արդարություն է, խաղաղություն է եւ ուրախություն է։ Մենք տեսանք, որ Աստծո արքայություն մտնել կարող են մենակ նրանք, ում արդարությունը ավելի է, քան փարիսեցիներն ու դպիրներին։ Մենք տեսանք, որ Աստծո արքայությունը խորհուրդ է, որը որ բացվում է մենակ աշակերտներին։ Նայեք, Հիսուս ասում է, Աստծո արքայությունը տեսնել մենակ հնարավոր է մի ձևով, երբ որ մարդը վերստին ծնվում է։ Իսկ վերստին ծնվելը դա լինում է հոգուց։ Երբ որ մենք վերստին ծնվում ենք, այսինքն մենք մահանում ենք Քրիստոսի հետ։ Ու Քրիստոսի հետ հարություն ենք առնում, սա վերստին ծնունդ է բերում մեր կյանքի մեջ։ Շատ կարևոր է, որ մենք այս հերթականությունը պահենք մեր կյանքի մեջ։ Շատ կարևոր է, որ մենք տեսնենք, եթե մենք ուզում ենք այդ արքայության մեջ գործենք, եթե մենք ուզում ենք այդ արքայությունը մարդկանց կյանքերի մեջ, որովհետև մենք կանչված ենք Աստծո արքայության ավետարանը քարոզել։ Մենք կանչված չենք մարդկանց ասել, գիտես ինչ կա, քանի որ Հիսուս Քրիստոսը խաչվել ու մահացել է քեզ համար, դու մեղքերի մեջ ես դժոխք ես գնալու։ Մենք կանչված չենք դժոխքը քարոզելու սիրելիներ, մենք կանչված ենք Աստծո արքայության ավետարանը քարոզելու։ Արքայության ավետարանը դա բարի լուր է, մարդկանց սրտերին հասցնել, որ գիտես ինչ կա, Աստծո արքայությունը ինչ որ հեռավոր մի տեղ չի, ինչ որ մի ծածուկ տեղում չի, Աստծո արքայությունը քո ներսում է, քեզի դա տեսնելու համար պետք է ուղղակի Հիսուս Քրիստոսով մահանաս ու նրա հետ հարություն առնես, վերստին ծնվես, տեսեք, ասում է տեսնելու համար, որպեսզի ես ու դու կարողանանք տեսնենք, ու այն մարդիկ, ովքեր որ մենք փոխանցելու ենք արքայության ավետարանը տեսնել, պետք է վերստին ծնունդ։ Վերստին ծնունդը բերում է նոր տեսակետ, նոր տեսանկյուն, նոր հայացք։ Նիկոդեմոսը չորդ խոսք, նրան ասեց, մարդ ինչպես կարող է ծնվել, որ ծեր է։ Տեսեք, Նիկոդեմոսի մտածելակերպը։ Օրենքի գիտակ մարդ էր, հնգավացյանը անգիր գիտեր, մարգարեներին ու բոլոր պատմական իրողությունները ինքը անգիր գիտեր, ամեն բան գիտեր, բայց հարցը, Հիսուսը խոսում է հոգևոր բաներ։ Նիկոդեմոս ասում է, մարդ ոնց կարա ծեր լինելով նորից ծնվի։ Հիսուսը տեսեք չի մեղադրում, չի ասում, գիտես ինչ կա Նիկոդեմոս, քո իմացածը զորոյական է, դատարկ ու անիմաստ կյանքը վատնել ես։ Տենում է, որ իր մեջ փափակ կա, ծարավ կա, հասկանալու, թեկուզ եւ սխալ հարցեր է տալի, կարծես թե փոքր երեխա է։ Բայց Հիսուսը տենում է Նիկոդեմոսի սրտի փափագը, Նիկոդեմոսի սրտի ծարավը, թե որ ինքը ուզում է հասկանա, թե ուզեվել է իր ուղեղի մեջ չի կարողանում ինքը ըմբռնի, որովհետև մանկուց ինքը սովորել է, որ գալու է Մեսիան, թուրը կողքին կապած մի հզոր, մի զորավոր մեկը։ Գիտեք, Իսրայել ժողովրդին, այդ ժամանակվա հրեա ժողովրդին խոճապի էր մատնել հենց այդ հասկացողությունը, որ Հիսուսը ինքը ասում էր, որ Մեսիան է, բայց ընդհանրապես իրանց պատկերացած Մեսիայի կերպարը չէր։ Իրանք ձևավորել էին մի կերպար Մեսիայի, ով պետք է լիներ հաղթանդամ, 2 մետր հասակով, թիկնեղ տղամարդ, բաներով, բիցոպսներով, հզոր մեկը թուրը կողքին կապված, ինքը իրանք մտածում էին, որ գալու է Սամսոնի նման մեկը, վերցնելու է Էշիչան ու միանգամից 1000 պաշտացի սպանի։ Բայց Հիսուսն եկել էր հասարակ միջին վիճակագրական մի տղամարդ հրեա, որովհետև ես ինչի համար եմ ասում, որովհետև ես այն մարգարեությունն ասում եմ նա տեսք չուներ, տենց երևելի ինչ-որ մեկը չէր, ոչ մի բանում ինքը տենց յուրահատուկ չէր տարբերվում, բայց ինքը բաներ էր խոսում, որ ամբողջ հրեա ժողովրդի համար խառնաշփոթ էր, ու տեսեք Հիսուսը ինչ է պատասխանում։
Երբ որ Նիկոդեմոսն ասում է, մարդը ինչպես կարող է ծնվել, որ ծեր է։ Միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանդը մտնել եւ ծնվել։ Հիսուսը պատասխանեց. ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա կարող չէ Աստծո արքայությունը մտնել։ Տեսեք, Աստծո արքայությունը տեսնելու համար կարևորագույն բանը, մենք տեսանք որտեղ է Աստծո արքայությունը։ Աստծո արքայությունը մեր սրտի մեջ է։ Մենք տեսանք ինչ Աստծո արքայությունը։ Աստծո արքայությունը արդարություն է, խաղաղություն է եւ ուրախություն է Սուրբ Հոգով։ Մենք տեսանք Աստծո արքայությունը ոնց կանանք մենք դա տեսնենք։ Տեսնելու համար վերստին ծնունդ է պետք, մտնելու համար այդ արքայության մեջ պետք է հոգուց ու ջրից ծնվել։ Ինչ է նշանակում հոգուց ու ջրից ծնվել։ Հոգուց ու ջրից ծնվել նշանակում է, երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ Աստծո խոսքը բարձրացնում է ու մենք սկսում ենք կերպարանափոխվել Աստծո խոսքով։ Երբ որ ես բացում եմ Աստվածաշունչը, կարդում եմ, ուտենում եմ իմ մեջ այն բնավորության գծերը, որոնք չեն հավապատասխանում ու սկսում եմ փոխվել ու թույլ եմ տալի, որ Սուրբ Հոգին փոխի ինձ։ Այսինքն իմ մեջ սկսում է վերականգնվել այն առաջնային նպատակը, ծրագիրը, որ Աստվածի սկզբանը ուներ։ Այդ ժամանակ արդեն Աստծո արքայությունը գալիս է իմ կյանքիս մեջ։ Տեսեք, մի բան եմ ասում ու աղոթ կանենք։ Աստծո արքայությունը ինքը մենակ աղոթք անելով չի։ Աստծո արքայությունը ծնվում է մեր մեջ, գալիս է մեր մեջ, մեր վերստին ծնվելով, ու ինքը սկսում է տարածվել մեր կյանքի բոլոր բնակավարների վրա, ընդգրկելով մեր կյանքի բոլոր փուլերը, բոլոր բնակավարները։ Նայեք, Հիսուսը Մատթեոս 10-րդ գլխում գրված ասում է, Հիսուս ուղարկեց իր 10 աշակերտներին, ասաց գնացեք, քարոզեցեք Աստծո արքայության մասին ու բժշկեցեք նրանց, դևերին հանեք, հիվանդներին բժշկեք, կաղերին քայլեր տվեք, կույրերին տեսեք, երբ որ գալիս է Աստծո արքայությունը իմ ու քո կյանքի մեջ, վերականգնվում է մեր կյանքի մեջ այն ամենը, ինչը որ սահմանել էր Աստված։ Աստծո արքայության գալը նշանակում է գալիս է արդարություն իմ ու քո կյանքի մեջ, գալիս է խաղաղություն իմ ու քո կյանքի մեջ ու գալիս է ուրախություն իմ ու քո կյանքի մեջ։ Հետևաբար, երբ որ սա կա մեր մեջ, մենք երբ որ մարդկանց հետ խոսում ենք Աստծո արքայություն, մենք մարդկանց կյանքի մեջ պետք է բերենք Աստծո արդարություն, պետք է բերենք Աստծո խաղաղությունը ու պետք է բերենք Աստծո ուրախությունը։ Դրա համար սիրելիս այսօր որոշումը կայացնում։ Թույլ տուր, որ Աստված քեզ ցույց տա որտեղ է քո ներսում Աստծո արքայությունը։ Սկսի վերստին ծնունդի միջոցով վերածնվելով այդ արքայությունը տեսնես ու հոգուց ու ջրից ծնվելով մտնես այդ արքայության մեջ։ Ու այդ ժամանակ եւ քո կյանքի մեջ կսկսվեն փոփոխությունները եւ քո շրջապատի մեջ մարդիկ այդ փոփոխությունները տեսնելով իրանք էլ կուզենան այդ փոփոխությունների մեջ մտնել։ Թող Տեր օրհնի, եկեք կանգնենք աղոթք անենք։